Սաղմոս 128 Հալելույա Հալելույա Ժերանի այն ամենին, որ տիրոջից վախենում են եւ նրա ճանապարհներում են գնում, ձերքիդ աշխատանքը իհարկե կուտես, ժերանիք ես եւ բանդ լավ է քեզ համար, կինդ պտխաբեր որդի պես քո տան ներսում, որդիքը տնկված ձիթենիների պես սեղանի չորս կողմով, ահա հենց այսպես է օրհնվում այն մարդը, որ վախենում է տիրոջից, Տերը կորտնիք ես Սիոնից Եվ Երուսաղեմի բարությունը կտեսնես քո կյանքի բոլոր օրերում։ Եվ քո որդկանց որդիքը կտեսնես։ Խաղաղություն լինի Իսրայելի վրա։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Ամեն, ամեն։